Աշխարհում տեղի ունեցող դարակազմիկ փոփոխությունների եւ այդ համատեքստում աշխարհակաղակական ուժային կենտրոնների նոր դիրքավորման ֆոնին տարածաշրջանը եւս նոր վերաձևման շրջափուլում է հայտնվել։ Հատկապես ԱՄՆ Ռուսաստան եւ ԱՄՆ Թուրքիա հարաբերությունների զարգացման նոր միտումները մեզ համար բացառիկ հնարավորություն են ստեղծում ազատվելու արդեն թուլացող Ռուսաստանի եւ Թուրքիայի ներկայիս դաշինքի կապանքներից եւ փոխել երկրի զարգացման ընթացքը ընտրելով ազգային պետության վերակերտումը։ Սա հնարավորություն կտա կարճ ժամանակում ոչ միայն չեղարկել խայտարակ կապիտուլացիոն ակտը եւ հետ բերել պատերազմում կորցրածը, այլ բազմավեկտոր արտաքին քաղաքականությամբ կայացնել առաջին հանրապետության իրավահաջորդության վրա հիմնված եւ նրա իրավաքաղաքական ժառանգությամբ հայոց անոտարելի իրավունքներին վերատիրացող պետականություն։ Մինչդեռ մենք դեռևս գտնվում ենք զուգահեռ իրականությունում, որտեղ Հայաստանի կապիտուլյանտ իշխանությունները ընտրում են ռուս-թուրքական այլյանսը, մինչ այդ դավաճանական ու ապիկար կառավարմամբ երկրի մի զգալի հատվածը հանձնելով այդ նույն այլյանսին, ժողովրդից գաղտնի նորանոր հակապետական փաստաթղթերով հայրենի հողից թշնամուն նշխարքներ պոկել շնորելով ու մի յուրօրինակ սառը պատերազմ սյունիկ տեղափոխելով։ Թե ինչու են նրանք ընտրել մինչև վերջ թշնամու կրնկի տակ պարկելու և Թուրքին տրվելու անամոթ այս ճանապարը, շատ պարզ բացատրություն ունի։ Անբարո և դավաճանական կառավարումը նեղանձնական հարցեր է լուծում փոքրիկ մի խմբակի համար, աթոռ պահելու, սեփական անձի ու շրջապատի անվտանգությունն ապահովելու և ժողովրդի դատաստանից պատսպարվելու հարցեր։ Ռուս-թուրքական այլյանսին Արցախն ու Հայաստանի ինքնիշխանությունը հանձնելու գործարքից ոգևորված և այդ գործարքը որպես իրենց կառավարման երաշխիք գնահատող այս շրջանակն արդեն նրանց թախանձագին խնդրանքներ է ուղում Թուրքիայի սահմանը բացելու և քիրվայություն հաստատելու գայթակղությամբ, անգամ եթե դա լինի ցեղասպանության ճանաչումից և հայոց պահանջատիրությունից տարածքային և գույքային պահանջներից հրաժարվելու գնով։ Թավշյա իշխանությունն իշ պարզամիտ քայլերով մոլորվել է ռուս-թուրքական խաչմերուկում և հետ ընկել ուղիղ մեկ դար։ Այն ժամանակ էլ երկրի դավաճանական կառավարությունը հույս ուներ Ռուսաստանի միջամտությամբ բարեկամական և առևտրային հարաբերություններ հաստատել Թուրքիայի հետ, ապավինելով խաղաղության վերականգնման բոլշևիկյան խոստումներին, Ռուսաստանից երկաթուղով հակուստեղեն էին բերում Բաքվից այժմ վառելիք։ Իսկ խորհրդային Ադրբեջանը Հայաստանին եղբայրաբար զիջելու էր Ղարաբաղը, Զանգեզուրը և Նախիջևանը։ Դժբախտաբար, ինչպես և պետք է լիներ, այդ սպասելիքներից ոչ մեկը չարդարացավ։ Իսկ թրքաբոլշևիկյան թակարդում առաջին զոհերը ժամանակի իշխանավորները եղան, զոհ գնալով բանտին, ակստորին և գնդակահարություններին։ Սակայն հայկյան ապստամբ ոգին այլ տրամաբանություն ունի։ 1921 թվականի փետրվարի 18-ին տեղի ունեցած ապստամբության և Զանգեզուրի հերոսամարտի շնորհիվ ցախողվեցին թրքաբոլշևիկյան պլանները։ Հնարավոր եղավ պահպանել հայկական պետական ինքնությունը, Զանգեզուրը ներառել հայկական պետականության կազմում և փրկել բանտում հայտնված և կացնահարման իրենց հերթին սպասող հայ մտավորական բազմաթիվ գործիչների։ Թեև ապստամբությունը հետագայում պարտվեց, բայց բոլշևիկյան Ռուսաստանը ստիպված եղավ հաշվի նստել ապստամբ ժողովրդի հերոսական սուբյեկտության հետ։ Մեկդարյա շրջապտույտից հետո դարձյալ նույն կետում ենք, ստիպված վերջնականապես հաղթահարելու թրքաբոլշևիկյան ժանտախտն ու դրավարակի պատճառած մեռելածին գարշահոտությունը։ Մենք որպես փետրվարյան ապստամբության ոգու ժառանգորդներ ու կրողներ այս վերջին անգամ պարտավոր ենք լինել վճռական և գնալ մինչև վերջ, սրբագրելով նաև սխալներն ու բացթողումները։ Ազգի առողջ ոգին կարիք ունի թե իմաստուն քաղաքական առաջնորդությամբ և թե ժողովրդային լայն մասնակցությամբ մարմնավորման, վճռական մենակի հոգեբանությամբ մերժելու պարտվողականությունը և հաղթողի կամքով ու գործով կերտելու և սերունդներին հանձնելու իրապես ազգային և ինքնիշխան պետություն։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։